բարի գալուստ AI Code Summit, որը կազմակերպել է Simply Technologies կազմակերպության կողմից։ Ես Արմենն եմ, ինքս ներկայացնում եմ եւ կազմակերպությունը եւ նաեւ կազմակերպչական թիմը։ Այս ամեն ինչը իրոք սկիզբն է փոփոխությունների եւ շատ լավ է, որ բոլորս այստեղ հավաքվել ենք ու հենց այս սկզբից ուզում ենք հասկանանք, թե ինչ կարանք քաղենք սրանից, ոնց կարանք մենք ավելի արդյունավետ դառնանք եւ ոնց կարանք փոխենք մեր աշխատելու ձևը։